Բարև ձեզ, իմ անունը Արման է, ես ներկայացնում եմ Ջիֆու ընկերությունը Հայաստանում։ Մեր ընկերությունը միջազգային տեխնոլոգիական հարթակ է բիզնեսի և աճի համար։ Ջիֆու միավորում է նորագույն տեխնոլոգիաները, կրթությունը, առողջությունը, ուղևորների աշխարհը, ստեղծելով բիզնես առանց սահմանների։ Պատկերացրեք մտերիմ խանութ, որտեղից դուք ամեն օր գնում եք կատարում, գնում եք ինչ-որ բան և թողնում գումար, բայց պատկերացրեք այնպիսի խանութ, որ նաև ձեզ վճարում են այդ խանութ գնալու համար։ Օրինակ, եթե YouTube-ում դուք գովազդ եք դիտում, ինչ-որ մեկը գումար է աշխատում, պատկերացրեք խանութ, որ ձեզ կվճարի այն բանի համար, որ դուք մտնում եք այնտեղ և խորհուրդ եք տալիս այլ մարդկանց։ Եկեք խոսենք ֆիզիկական ապրանքների մասին, որոնք կօգնեն ձեզ երիտասարդանալու և կերկարաձգեն ծերացումը։ Արտադրողը Ջիֆու ընկերությունն է և այն գտնվում է Ամերիկայում։ Նա օգտագործում է լավագույն բաղադրամիջոցները, նորագույն տեխնոլոգիաները, որոնք օգտագործում են իր պրոդուկտի անկրկնելի լինելու համար։ Նա ունի իր գիտական բազան, որտեղ գիտնականները աշխատում են հիմնված ցողունային բջիջների վրա, որոնք բարձրորակ են և նմանը չի լինում ոչ մի այլ ընկերություններում։ Ընկերությունը ոչ միայն արտադրում է, նաև այլ փոխադրում է աշխարհի բոլոր կետերը՝ կախված տեղանքից, մոտավոր 7-ից 14 օրերում, ինչպես այն օնլայն խանութներում որոշ դեպքերում լինում են սահմանված ժամկետից ավելի արագ։ Ինչ տարբերություն կա մեր ընկերությունից գնել, թե այլ վայրից։ Օրինակ, եթե պատվիրում եք օնլայն խանութներից, դուք չեք կարող վստահ լինել, որ ձեզ կգա որակով պրոդուկտ, և ստիպված կլինեք ընկնել քաշքշուկների մեջ և հետ վերադարձնել, կորցնելով որոշ դեպքերում գումար և ժամանակ։ Լինում են դեպքեր, որ հետ չեք կարող ուղարկել, և տվյալ ապրանքը ստիպված պիտի օգտագործեք, վատագույն դեպքում կնվիրեք այլ մարդու։ Իսկ եթե հենց մեր ընկերությունից գնեք, ապա դուք ձեռք կբերեք ապահովություն, որ դուք գնում եք կատարում ուղիղ ֆիրմայից։ Բոլոր բողոքների առաջարկությունների համար կարող եք կապնվել ընկերության պաշտոնական տրամադրվող հեռախոսահամարներին կամ էլեկտրոնային փոստին նամակ գրելով։ Իսկ մենք, առաջարկողներս, ամեն ինչ կանենք, որ դուք գոհ մնաք մեր առաջարկած ծառայություններից կամ պրոդուկտից, քանի որ եթե հաճախորդը գոհ է, մենք ավելի ուրախ ենք, որ կարողացանք լավ ծառայություն առաջարկել, դա էլ իր հերթին երկարաժամկետ համագործակցության երաշխիք կլինի։ Ֆիզիկական ապրանքների սերիան կոչվում է STM սիստեմա և այն հիմնված է ցողունային բջիջների հիման վրա։ Ջիֆու ընկերությունը համագործակցում է բժիշկ Ուիլյամ Չիմիկովսկու հետ, ով մասնագիտացված է STEM բջջային ներարկումներում, հատկապես հոդերի վերականգնման համար։ Նա նաև առաջարկում է բիոիդենտիկալ հորմոն փոխարինող թերապիա, բժշկական էսթետիկա և քաշի կառավարում, վերականգնողական բժշկության և ցողունային բջիջների նորարարության ոլորտի առաջատարներից մեկն է։ Բժշկի անգնահատելի փորձը օգտագործվում է Ջիֆուում, պայքարելով ծերացման դեմ վերաիմաստավորելու առաքելությամբ և բժիշկ Պոլ Մայլի հետ, ով սննդի, սննդարար գենոնոմիկայի և էպիգենետիկայի միջազգային ճանաչում ունեցող մասնագետ է, ավելի քան 30 տարվա փորձով։ Նրա արտոնագրված բանաձևերը ամբողջ աշխարհում ապահովել են ավելի քան 3 միլիարդ դոլար վաճառք և հրապարակվել են գրեթե 50 գիտական ամսագրերում։ Եվ այսպես լիվ սուպերմրգային հակաօքսիդանտային խառնուրդ օպտիմալացնում է ձեր առողջությունը։ Բնապահպանական սթրեսով լի աշխարհում ձեր մարմինը կարիք ունի հզոր պաշտպանության, դիմացկուն և էներգիայով լի մնալու համար։ Ջիֆուի լիվը պարուսակակ հակաօքսիդանտային հավելում է, որը գիտականորեն մշակված է ձեր բջիջները պաշտպանելու, ձեր իմունային համակարգը աջակցելու և երկարատև կենսունակությունը խթանելու համար։ Այն համատեղում է բնության ամենաարդյունավետ բաղադրիչները՝ ձեզ օգնելու ամեն օր լավագույնը զգալու համար։ Պայքարում է օքսիդատիվ սթրեսի դեմ, նպաստում է վերականգնմանը, ապահովում է կենսականորեն կարևոր հակաօքսիդանտներ և միկրոէլեմենտներ, նպաստում է առողջ ծերացմանը։ Օգնում է նվազեցնել օքսիդատիվ վնասը և պահպանել կենսունակությունը ժամանակի ընթացքում։ Լիվը հակաօքսիդանտներով հարուստ բանաձև է, նախատեսված ձեր առողջությունը օպտիմալացնելու համար։ Լիվը պարունակում է 10 տարբեր սուպերմրգեր՝ ռեսվերատրոլի և գլյուտատիոնի հետ միասին և ունի թարմացնող խառը հատապտուղի համ, ինչը այն դարձնում է ձեր ամենօրյա սննդակարգը բարելավելու հարմար և համեղ միջոց։ Օգտագործեք լիվը հակաօքսիդանտների ուժն օգտագործելու և ձեր ընդհանուր բարեկեցությունը մեծացնելու համար։ Լիվը ավելին է, քան պարզապես հավելում, այն ապրելակերպի բարելավում է, որը հիմնված է գիտության վրա և սնուցվում է բնության կողմից։ Եկեք ավելի մանրամասն խոսենք ռեսվերատրոլի և գլյուտատիոնի մասին։ Ռեսվերատրոլը օգնում է պաշտպանել բջիջները ազատ ռադիկալների կողմից առաջացած օքսիդատիվ վնասվածքներից։ Կարող է օգնել նվազեցնել արյան ճնշումը, նվազեցնել բորբոքումը և բարելավել արյան հոսքը։ Կարող է օգնել թեթևացնել տարբեր հիվանդությունների հետ կապված քրոնիկական բորբոքումները, ներառյալ արթրիտը, շաքարախտը և սրտաանոթային հիվանդությունները։ Կարող է բարելավել ինսուլինի զգայունությունը և օգնել կարգավորել արյան շաքարը, ինչը պոտենցիալ օգտակար է դարձնում շաքարախտով կամ հիվանդության զարգացման վտանգի տակ գտնվող մարդկանց համար։ Գլուտատիոն օգնում է չեզոքացնել վնասակար մոլեկուլները, նվազեցնելով օքսիդատիվ սթրեսի հետ կապված քրոնիկական հիվանդությունների և այլ պայմանների վտանգը։ Օգնում է մարմնից հեռացնել տոքսինները և պահպանել տարբեր քիմիական նյութերի առողջ հավասարակշռությունը։ Գլուտատիոնը կարող է ուժեղացնել որոշ իմունային բջիջների արտադրություն ու ակտիվություն, բարելավելով մարմնի կարողությունը վարակների և հիվանդությունների դեմ պայքարելու համար։ Գլուտատիոնը կարևոր է բջջային առողջության պահպանման և բջիջների վնասումը կանխելու համար։ Այս պնդումները չեն գնահատվել Սննդի և դեղերի վարչության կողմից։ Ավելի մանրամասն ինֆորմացիա կարող եք նաև օգտագործել որպես հարթակ ChatGPT-ն։ Այս արտադրանքը նախատեսված չէ որևէ հիվանդություն ախտորոշելու, բուժելու կամ կանխարգելելու համար։ Լիվը յոգուրտ է, որը կարող եք օգտագործել օրը 2-ից 3 անգամ ուտելուց հետո։ Компания, вот знаете, этот продукт, это ресвератрол, здесь очень много антиоксидантов. Продукт действительно очень серьезный. Здесь даже есть вот, инструкция, она вот так вот прикреплена здесь. Здесь можно все почитать. Об этом продукте, конечно, можно говорить много, но это один из тех продуктов, в предыдущей компании делали более миллиарда долларов оборота ежегодно. То есть это огромные-огромные обороты, огромные закупки, которые делались только этим продуктом. Как раз в пандемию это был просто бум, потому что, вы знаете, да, пандемия, там были проблемы у многих людей со здоровьем, иммунная система слабая и так далее. Вот сейчас Лив как раз вышел в новых пакетиках. Синие, до этого были белые, светлые. Вы знаете, я попробовал, мне даже вкус нового Лива больше нравится, чем старый. Что-то немножко они все-таки поменяли, чуть-чуть формулу, видимо, улучшили, добавили какие-то новые, может быть, ингредиенты или ну, что-то получилось очень неплохо у них, и мне, честно говоря, очень понравился новый вкус. Поэтому всем рекомендую. Штучек здесь тоже 30, 30 штук. Вот, 30 этих пакетиков, по 900 миллилитров, да, написано там сколько у нас? Да, всего, все вместе. И вот вы видите, здесь можно почитать. Ну, в принципе, тут на английском, на немецком, на многих языках в инструкции. Вот, когда был произведен и так далее. Եկեք միասին հասկանանք, թե ներքին օրգանների խնամքի միջոց լինելուց ինչ այլ օգտակար ապրանք է իրենից ներկայացնում և ոնց կարող ենք իր միջոցով գումար վաստակել։ Առաջին կարևոր պայմանը այն է, որ պետք է գրանցվենք ընկերությունում այս լինքի միջոցով և որոշեք, որ տարբերակն է ձեզ համար ավելի կարևոր՝ լինել միայն հաճախորդ, թե հնարավորություն ստանալ ընկերության 6 եղանակով գումար վաստակել։ Երբ որոշում եք ուղղակի հաճախորդ լինել, դուք կունենաք ձեր անձնական էջը, լոգին պարոլը, որի միջոցով էլ կկարողանաք թափանցիկ գնումներ կատարել, կցել ձեր բանկային քարտը և վճարել ձեր կատարած գնման համար։ Այն կլինի բացառապես թափանցիկ և հնարավորություն կստանաք ուղիղ կապ հաստատել բողոքների և առաջարկությունների համար։ Առաջարկվում է գնել սեփական օգտագործման համար, օգտվել և զգալ ձեր մարմնի վրա տարբերությունները, որոնց համար որ այն ստեղծվել է, և ձեր փորձով գովազդ անել, քանի որ իմ սեփական գովազդը կարող է ձեզ համար համոզիչ չլինի իր օգտակարության մասին ասելով։ Դուք նաև կստանաք միավորներ մեր օնլայն հարթակում կուտակելով, որը և կվերածվի գումարի։ Որոշակի ընկերության առաջարկած պայմանները կատարելով կամ ուղղակի վերավաճառել այն։ Օրինակ, եթե դուք վաճառեք մեկ տուփ լիվ, ապա դուք կկուտակեք 40 CV ձեր բիզնես սայթում։ Այս CV-ները ընկերության ներքին չափման միավորն է, որն էլ իր հերթին կուտակվելով կվերածվի գումարի։ Պատկերացրեք մի խանութ, որտեղ այդ խանութի ապրանքից օգտվում ես և վճարվում, առաջարկում ես, վճարվում, առանց գովազդի, առանց միջնորդների, իրական գումարներ են, ովքեր աշխատում են ընկերության հետ։ Ընկերությունը չի ցանկանում գովազդների համար մեծ գումարներ ծախսել, դրա փոխարեն մեզ վճարում է այդ գումարները։ Օրինակ 10 հոգի գնել է քո առաջարկով, խորհրդով, ապա ընկերությունը քեզ վճարում է։ Պատկերացրեք, ձեր գնորդների ցանցը կմեծանա, օրինակ 100 հոգի։ Այդ կատարած գնումների համար ընկերությունը կվարձատրի ձեզ։ Հնարավորությունները մեծանում են, քանի որ քո ծանոթը կիսվեց այլ մարդու հետ, և դա կարող է տեղի ունենալ այլ երկրում և այլն։ Եվ կգա մի ժամանակ, որտեղ էլ պետք չի լինի քեզ աշխատել, այլ տանը նստած կղեկավարես այդ ամենը։ Ընկերությունը ստեղծել է ամբողջ ենթակառուցվածքները, հեռախոսային հավելվածները, որպեսզի տնից դուրս չգալով դուք գումար վաստակես։ Եվ քիչ-քիչ դուք կունենաք հաճախորդներին բազա, ովքեր կգնեն ընկերությունից, ինչ նա առաջարկում է, իսկ դուք կունենաք պասիվ եկամուտ։ Այստեղ գործում է աշխատեցիր՝ կվաստակես, չաշխատեցիր՝ չես վաստակի սկզբունքը։